Ասեմ շատ վատ բաներ եմ ասելու։ Թող ժողովրդին հանգիստ թողնեն, ինքն էլ իր ամուսինն էլ։ Դրանք բան չեն, որ անում են ժողովրդի գլխին։ Շատ վատ է, որ հասարակությունը քննարկում ընդհանրապես կնոջ կերպարը, կնոջ են էլ մեր ղեկավարի, ես լրիվ դեմ եմ։ Իսկ ձեր կարծիքով ինչու են այդպես արտահայտվում։ Ցույց են տալիս իրենց անմակարդակությունը ընդհանրապես։ Հասարակությունը մտածում է, տեսնում է այն, ինչ մտածում, ասում է։ Ճիշտ է ասում, ես ընդունում եմ, հասարակության կարծիքին համաձայն եմ։ Ի՞նչն է պատճառը, որ նման կերպ են արտահայտվում վարչապետի կնոջ։ Ինքը իրավունք չունի այդպես վարվելու ժողովրդի հետ։ Սովից փախածները չգիտեն ոնց ասեմ ձեզ, մրոտ պատերից, որ ասում են, Բիրդան աղա են դառել ու արդեն մարդկանց հալածում են։ Ինչի համար։ Որ մեղքի համար ժողովրդի, կարող եք ասել։ Լավ, էս լավ չի։ Մեր երկրի համար, մեր Հայաստան հայրենիքի համար շատ վատ է։ Իրանց արածը, ամեն մի քայլը ես չեմ ընդունում։ Ես կտրուկ դեմ եմ իրանց ամեն ինչին։